Բարև բոլորին, մենք այսօր English elementary level-ի մեր առաջին դասն է, խոսելու ենք M is R-ի մասին, ինչ են նրանք, ոնց են օգտագործում նախադասությունների մեջ, ու ինչի են ընդհանրապես նրանք մեզ պետք։ Այսօր մեր աշակերտուհին Անահիտն է, Անահիտ ջան բարև, ու սկսենք ինձ թվում է արդեն։ Անահիտ միջև առաջ գնալ, ինձ կասես M is R-ի մասին ինչ գիտենք։ Գիտեմ, որ I հետ օգտագործում ենք M, U-ի հետ R, he, she հետ is, ահա, ճիշտ է, այսինքն ուրիշ ձև կարող ենք ասել, որ M is R-ը դա to be օժանդակ բառի հոլովաձևերն են։ To be նշանակում է լինել կամ գոյություն ունենալ, իսկ M is R-ը դրանք հոլովաձևերն են, որոնք օգտագործվում են նկարագրելու մարդկանց, առարկաներ եւ կարգավիճակ։ Ինչպես ասեցիր, I հետ M, U-ի հետ R, he, she, it-ի հետ is, նրանք իրականում ավելի շատ են, ունենք we, you, they։ Այսինքն M օգտագործում է առաջին դեմք եզակի թվի հետ, is-ը օգտագործում է երրորդ դեմք եզակի թվի հետ, իսկ R-ը արդեն օգտագործում է երկրորդ դեմք եզակի թվի հետ եւ երրորդ դեմք հոգնակի թվի հետ։ Լավ։ Գնանք առաջ։ Մենք ստեղ ունենք Կարմիր Մորֆից առաջին unit-ից մի փոքր sense հատված, Լիսանա, ով ներկայացնում է իրան։ Անահիտ ջան, կկարդաս։ My name is Lisa. I am 22. I am not married. My favorite color is blue. My favorite sports are football and swimming. I'm interested in art. I am American. I'm from Chicago. I'm a student. My father is a doctor and my mother is a journalist. Շատ լավ։ Ինչպես տեղ տեսանք, Լիսան ներկայացնում էր իրեն, նաև ներկայացրեց իր սիրած սպորտը, որը ֆուտբոլն ու լողալն էր, իր սիրած գույնը եւ ինչով է նա հետաքրքրված։ Եվ նաև կարգավիճակ ցույց տվեց I am not married, որը նշանակում է ես ամուսնացած չեմ։ Գնանք առաջ մի հատ փոքր վարժություն եմ պատրաստել քո համար, Անահիտ։ Ինչպես խոսացինք, M is R, հիշում ենք, M օգտագործում ենք առաջին դեմք եզակի թիվ, is-ը երրորդ դեմք եզակի թիվ, R-ը օգտագործում ենք երկրորդ թվի եզակի թիվ եւ երրորդ դեմք հոգնակի թիվ։ Լավ, այս վարժությունը մի հատ փորձենք անենք, պետք է տեղադրես M, is կամ R։ Լավ։ Կարող ես մտածել մի րոպե, եթե ուզում ես նոր պատասխանել։ Կարանք սկսենք։ Давай. My name is Anahit. I am 16. 16. I am not married. I am Armenian. I am from Yerevan. I am a student. My favorite colors is blue and red. I am interested in art. Մի փոքր վրիպում ստեղ ունեցանք, ուրեմն my name is Anahit, ճիշտ էր, I am 16, ճիշտ էր, I am not married, ճիշտ էր, I am Armenian, I am from Yerevan, ճիշտ էր, I am a student, ճիշտ էր, այս նախավերջին մեր մոտ my favorite colors are blue and red։ Հիշում ես ասեցի, հոգնակի թվի դեպքում օգտագործում ենք R, ստեղ ունենք իմ սիրելի գույները, կապույտն ու կարմիրն են, այդ դեպքում R, լավ, հիշում ենք, իսկ վերջինը նույնպես ճիշտ էր։ Գնանք առաջ մի հատ ուրիշ վարժություն փորձենք, ինքը նման է առաջինին, պետք է տեղադրես M, is կամ R։ Լավ, մեկ րոպե ունես մտածելու ժամանակ, մի հատ հավաքես մտքերը դուրս։ Սկսեմ։ Սկսի։ The weather is nice today. I am rich. This bag are heavy. Look, there is Carol. My brother and I am
good tennis players. Kate is a Tom. Her children are at school. I am a taxi driver. My sister is a nurse. Հիմա արեցինք պատասխաններին մի փոքր վիպումներ ունենք երկու տեղ։ Առաջինը ճիշտ է, the weather is nice today. Անահիտ, ասես խի դրեցիր is Որովհետև եղանակը եզակի է ու երրորդ եմ։ Ահա, ճիշտ է։ The weather, այսինքն ինքը մեր մոտ it-ն է։ It is nice today, ճիշտ է։ I am rich, ճիշտ է։ This bag are heavy. This bag, ինքը քանի հատ է։ Մեկ հատ է, չէ՞։ Մեկ հատ է, դրա համար is ենք դնում։ Չորրորդը ճիշտ էր, հինգերորդը շատ անգլերեն սովորող երիտասարդների, ընդհանրապես անգլերեն սովորող մարդկանց մեջ շատ հանդիպող սխալ է։ My brother and I are good tennis players. Դու ասացիր my brother and I am good tennis players. Նախ հիշենք, որ I-ի հետ իհարկե am է, բայց երբ որ ունենում եք նախադասության մեջ երկու հոգի, այսինքն երկու կարելի լինի առարկա, կարելի լինի երկու հոգի, պետք է նրանք գումարվեն։ Այսինքն my brother մեկ հոգի է, I-ը մեկ հոգի է, գումարում ենք ստանում ենք երկու հոգի։ Այն երկուսը դա հոգնակի է։ Այդ դեպքում դնում ենք are։ Ունենք ուշադրություն դարձնում, որ մենք վերջում ունենք tennis players։ Լավ։ Վեցերորդը Kate-ը ճիշտ էր, ու մնացածը արդեն ճիշտ էր։ Ահա, Անահիտ մի հատ sense վրայով նորից գնանք, մի հատ ինձ կհիշեցնես am is are-ը երբ ենք օգտագործում։ Am օգտագործում ենք առաջի դեմքի եզակի թվի հետ, is-ը երկրորդ դեմքի երրորդ դեմքի եզակի թվի հետ, are-ը երկրորդ դեմքի եզակի թվի հետ եւ մնացած հոգնակիների հետ։ Երրորդ դեմք հոգնակի, ճիշտ է։ Իսկ ինձ կասես ինչի համար են մեզ am is are-ը պետք։ Որպեսզի նկարագրենք իրավիճակ, կարգավիճակ, մարդկանց Եվ առարկաների։ Եվ առարկաների։ Շատ լավ։ Ապրես Անահիտ ջան, այսքանով սահմանափակվենք։ Շնորհակալություն ենք հայտնում մեր ունկնդրողներին եւ դիտորդներին։ Հարցերի դեպքում կարող եք մեկնաբանություններում գրեք։ Ստեսություն Անահիտ ջան։ Տեսեցի